գրասենյակներ, ընդդիմադիրների տներ, ինչու է իշխանությունը նման գործելաոճ սկսել։ Իսկ ինձ թվում է ճիշտը տենց հանրությունը որ խոսա, որ որոշ թեկնածուներ փորձում են ճնշել ընտրողներին եւ մտածում են, որ այն հին ձևերը նորից անցնելու է, մարդկանց վախեցնելու են, ինչ որ բան են հիշեցնելու։ Ես նման կարծում մեղադրանքներ չկան այն թեկնածուների հասցեին, որոնց հասցեին չեն կարող լինել, հա։ Ինչի օրինակ Լևոն Բարսեղյանի հետ կապված տենց տեղեկություն չկա, կամ այն մյուս ընդդիմադիր թեկնածուի, կամ այն մյուս ընդդիմադիր Մինչև այս էլ ասում էիք Լևոն Բարսեղյանին, ով քվե տա, Իմիջիալոց ես ուզում եմ ներողություն խնդրել, պարոն Բարսեղյանը նաև անդրադարձել էր, ես տենց մի պահ մտքիցս դուրս էր եկել ընդհանրապես, որ ինքը մասնակցում է, եւ ես իրան նկատի չեմ ունեցել, երբ որ ասել եմ, որ կա հին եւ նոր, ես իրան նկատի չեմ ունեցել այդ դեպքում։ Բայց տեսեք, ասում են ինչպես է ստացվում, որ Կլինի այնպես կանգնենք, որ ես էլ կուղիղ կանգնեմ, դուք էլ։ Ասում են ինչպես է ստացվում, որ երբ որ ՔՊԻ Սարիկն է Շիբինը փռում ասֆալտ, փռում Շիբինը ասֆալտ չունեցող փողոցում, դա համարվում է ընտրակաշառք։ Չի կարա տենց լինի։ Չի կարա տենց լինի։ Եթե նման փաստ կա, երկուսն էլ համարվում է ընտրակաշառք եւ երկուսն էլ պետք է պատժվի։ Մեր Սարիկը լինի, ով ուզում է լինի, չկա տենց բան։ Չկա տենց բան։ Եթե դրա ապացույցները կա, ես պահանջում եմ դա ներկայացնել եւ պահանջում եմ, որ դրա հետքերով իրավապահ մարմինները գնան, չի կարա երկակի ստանդարտ լինի։ Բայց այն մարդիկ, ովքեր որ տարիներ շարունակ այդ նման գործելաոճով աշխատել են, որոնց գիտենք, հա, վերջի վերջո, զարմանալու բան չկա, հա, նույն տարի որևէ մեկը դատված չէ կաշառք, ընտրակաշառք տալու կամ վերցնելու համար։ Չէ, տենց չի, տենց չի։ Նաև կան գործեր բանի հետ կապված 2021 թվականին, էլի նույն պատիվ ունեմ ներկայացուցիչների հետ կապված, կան գործեր, Նարեկ ջան, լավ չեք տիրապետում, մի հատ ճշտեք, կան գործեր։ Ես ճիշտն ասած, որևիցե ձևով ներգրաված չլինելով, չեմ կարող ասել, քաղաքական հայտարարությունների մակարդակով ինչքանով որ գիտեմ, այնքանով գիտեմ, բայց գիտեմ, որ տենց չի, իհարկե կան մարդիկ, որոնք դատված են, որոնց հետ կապված վճիռներ կան, ու որոնք էլ շատ երկար այդ պրոցեսի մեջով անցնում են։ Արդյոք անհանգստություններով չի պայմանավորվում երկու օր առաջ ընդդիմադիր թեկնածուների հանդեպ այս քրեական հետապնդումները, որը քաղաքական իրականում հետապնդումներ են, եւ դուք ձեր թեկնածուի ընտրվելու շանսերը բավականին ցածր, այսպես գիտակցում եք, որ ցածր է, դրա համար են այս ամեն ինչը իրականացվում։ Չէ, եւ ես կարող եմ դա ապացուցել, որովհետեւ նախ եւ առաջ տեսեք, նման գործելաոճ մենք երբևիցե չենք կիրառել, նույնիսկ այն պարագայում, երբ որ դրանից կախված էր մեր կյանքը, մեր ֆիզիկապես գոյությունը, 2021 թվականի մասին է խոսքը, առնվազն կյանքը, այնտեղ քրեական գործեր, հետապնդում եւ այլն։ Երկրորդը, տեսեք, մենք շատ տարբեր տեղերում պարտվել ենք ընտրությունները եւ հիմա կան շատ տարբեր կուսակցությունների ներկայացուցիչ թիմ ղեկավարներ։ Նաև նույնը տեղի է ունեցել նաև Գյումրիում, հետո կոալիցիա են կազմել եւ դրա համար, դրա խաթր, դրա հա հետո դա կոալիցիաները քանդվում են, ասենք, անկախ նրանից դա նույնիսկ երկու ընդդիմադիր կուսակցություններն են, խմբակցություններն են իրար հետ հիմա վիճվում, կոալիցիան ինչ ա որ չքանդվի։ Ժամանակի ընթացքում, երբ որ տեսել ենք, հասկացել ենք, որ տորպեդահարվում այն գործերը, որը որ մեր ավագանին Գյումրիում ուզում է անել, բնական է, բայց պատասխանատվությունը, գիտեք ինչ, այ հետո տեսնելու համար իշխանությունը բան է արել, բայց խնդիրը այն է, որ մեր նկատմամբ ամենամեծ մեղադրանքը այն է, որ ինչի են ընդհակառակ ինստիտուտը Հայաստանի Հանրապետություն բերել, որ մարդիկ գնում են եւ ընտրությունով որոշում կայացնում։ Չի լինելու Գյումրու պարտությունը ձեզ համար։ Դե ես չեմ կարծում, որ մենք այնտեղ պարտվելու ենք, բայց լավ չի լինի, իհարկե լավ չի լինի։ Եթե պարտվեք, պարոն Սիմոնյան, ինչ եք կարծում, պետք է համապետական ընտրություններ անցկացնել ժամանակից։ Չէ, դրա կարիքը չկա ու ես չեմ կարծում, որ մենք պարտվելու ենք, մենք հաղթելու ենք այնտեղ, գյումրեցին հաղթելու է, որովհետև ես չեմ կարծում, որ գյումրեցին, ով միշտ ընտրությունների ժամանակ իր բարձր գիտակցությունը ցույց է տվել, այսօր պահի տակ կուրացել է ու չի տեսնում, ովքեր են մի կողմում, էլի ընդհանրական չասելով, հա, ովքեր են մի կողմում եւ ովքեր են մյուս կողմում, ովքեր է հիմնական ֆավորիտ ընդդիմադիր թեկնածուն չակերտավոր եւ ով է այն մյուս թեկնածուն, իրանք շատ լավ ամեն ինչ հասկանում են եւ ես վստահ եմ, որ գյումրեցիները գնալու են եւ քվեարկելու են։ Այդ մարդկանց ամբողջ հաշվարկը նրա մեջ է, որ գյումրեցիները վախի մթնոլորտից կամ ինչ որ խուժանական, տենց գողական բաներից ելնելով չեն երթալու քվեարկեն։ Ես վստահ եմ, որ գյումրեցին իրանց պատասխանը տալու է։ Դուք ՔՊ-ի ցուցակը կարդացել եք, պարոն Սիմոնյան։ Ցուցակ։ Գյումրու 99 հոգուց մի հոգի այնտեղ, որ երևի վարչական պաշտոն չի զբաղեցնում, կամ մի քանի հոգի, որ դպրոցում չի աշխատում, համայնքապետարանում չի աշխատում, մարզպետարանում չի աշխատում, բուժհիմնարկներում չեն աշխատում, բոլորը ՔՊ-ականներ են ու բոլորը այն վարչական ռեսուրս տնօրինող կառույցներում են աշխատում։ Սա մտահոգիչ չէ՞։ Տեսեք, նախ բա ՔՊ-ի ցուցակն է, բա ՀՀԿ-ի բանից պետք է լինեին, կուսակցությունից պետք է ՔՊ-ից լինեին, դա մեկ։ Երկրորդը, տեսեք, մեր հանրության մեջ կա ազատ լրատվամիջոցներ, կան ՀԿ-ներ, կան անհատներ, որոնք որ զանգում են եւ բացահայտում են պետական ռեսուրսի կիրառումը եւ դրա մասին ազատ հրապարակում են անում։ Եթե նման հրապարակում կլինի, բնական է դրա պատասխանը կլինի։ Ես կոչ եմ անում ավելի ակտիվ լինեն հետաքննող լրագրողները, ՀԿ-ները, որոնք զբաղվում են ընտրությունների նկատմամբ հսկողություն իրականացնել, կոչ եմ անում ավելի ակտիվ լինեն։ Պահանջում եմ։ Իշխանությունը ականջալուր չի այդ հրապարակումներին, ՀԿ-ների։ Տենց չի, տենց չի։ Ես համաձայն չեմ, համաձայն չեմ, որ տենց է։ Դուք պատկերացնում եք, որ այդ նույն րոպեին տենց Զևսը վերևից կայծակը պետք է խփի եւ ինչ որ մեկը փոշի պետք է վերածվի, տենց չի։ Բոլոր այդ դեպքերը այս ընթացքում, այս 7 տարվա ընթացքում բազմաթիվ բացասական դեպքեր են տեղի ունեցել, բազմաթիվ կառավարման հետ կապված եւ մեր գործունեության, դրանք բոլորը, որոնք որ հրապարակվել են, դրանք քննվել են։ Եթե ձեզ թվում է, այստեղ որ ընդդիմադիրները օրինակ հրապարակումներ են անում, մենք դա ներսում չենք քննարկում, հետևություններ չենք անում եւ քայլեր չենք ձեռնարկում, դուք շատ սխալվում եք։ Չկա գեթ մեկ դեպք, որ մենք դրա հետևից չգնանք։ Բայց դե գիտեք ինչ, մեր հանրության մեջ այս իրավիճակում, երբ որ մարդկային ռեսուրսների հետ կապված նաև խնդիր կա, մենք շատ հաճախ ականատես ենք գնում, որ նույնիսկ մեր կուսակցականը մեկ էլ մեր նիստերի ժամանակ մի հատ այնց բան ասում, բոլորը զարմացած նայում ենք, թե դու ոնց ես ընդհանրապես եկել ստեղ չկիսելով այս ամեն ինչը։ Հենց որ լինում է։ Ինչ համարում այն ամեն ինչը, ինչ արվում է ընտրություններից 3 օր առաջ, թեկնածուի հորը տղային ձերբակալում են ինչ որ գործով, որը որ Չէ, դա ինչ որ գործով չի, նայեք, ասում ենք բռնաճնշում 3 օր առաջ, եւ երբ պիտի ընտրություն կեղծողը այդ ընտրությունները կեղծի, մի տարի առաջ, մի տարի հետո այդ գործողությունը, այդ ճնշումը, որը որ փորձում են իրականացնել, իրականացնում են ընտրություններից մի քանի օր առաջ։ Իրականացնում են, իրավապահները դրան արձագանքում են։ Երբ պիտի ինչ որ վերացական հանցագործը, վերացական ընտրություններ կեղծի, մի քանի օր առաջ փող բաժանի, ճնշում գործադրի եւ այլը եւ այլը, էլ չեմ ասում, որ կներեք, բայց ոչ, էլի, ասենք, ասում եմ, մեր կյանքի հարցն է կանգնած եղել, մեր ընտանիքների, մեր ապրել չապրելու, մենք այդ քայլին չենք գնացել։ Մենք այդ քայլին չենք գնացել, երբ որ մեր կյանքի հարցն ա եղել, թքած որևիցե պաշտել։ Դե մենք որևիցե մեկին չենք հանում, Նարեկ ջան, դու ինքդ տեսել ես հրապարակը լեցուն, ասենք այդ քարոզարշավը, թե ինչ մթնոլորտ էր, Մեղրիում, Ագարակում տեղի ունեցած դեպքերը, Սյունիքում տեղի ունեցած դեպքերը, այստեղ Բաղրամյանի պողոտայի վրա տեղի ունեցած, մենք ոչ մեկին չենք հանում, մենք որևիցե մեկին հանելու բան չունենք։ Մենք, տեսեք, ուժը, այսօրվա իշխանության ուժը կայանում է նրանում, որ մենք ազնիվ ենք, մեր սխալների մեջ էլ մենք ազնիվ ենք։ Ասում եմ, սխալներ ունենք, բայց մենք մեր սխալների մեջ ազնիվ ենք։ Իրանք այդ բանը չունեն։